Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ինձ խնդրել են լուսաբանել և պարզաբանել ինչ բան է յոգա։ Ուսմունքը շատ հին արմատներ ունի։ Յոգայի արմատները վերցված են հին Եգիպտոսից, քանզի առաջի էլեմենտները յոգայի, ես ինքս նկատի ունեմ խաթխա յոգան, որովհետև յոգան ունի շատ դպրոցներ, ես շատ դեպքերում նաև կա, որ մեկ դպրոցից մյուսը կարող է սանցում անել, ես մի քանիսը կհոլովեմ նրանցից, ոնց որ Ագնի յոգա, Կրիա յոգա, Լայա յոգա, Ջնանի յոգա եւ այլն։ Այս բոլոր դպրոցները շատ յուրահատուկ են, որովհետև եթե վերցնենք սովորական խաթխա յոգան, նա զբաղվում է նրանով, որ համապատասխան մարմնային դիրքեր ընդունելով նմանատիպ ձևով բարձրացնելով մարմնի ճկունությունը մաքսիմալ հասցնելով, բացի դրանից այդ դիրքերը կամ ինչպես ընդունված ասել ասանաները նպաստում են, որ համապատասխան էներգետիկ կանալներ բացվեն, փակվեն, որի շնորհիվ գնում է լուրջ օրգանիզմի մեջ տրանսֆորմացիոն մեխանիզմներ։ Այս բոլորի մեջ հետաքրքիր է նաև, որ խաթխա յոգայով, երբ որ սկսում են պարապել, ես շատ եմ տեսել խմբեր, շատ եմ տեսել մարդկանց, որոնք փորձում են ստեղծել յոգայի խմբակներ, կարող ինքնուրույն է պարապել կամ ինչ որ իրենց ասելով գնացել են ինչ որ ուսուցիչի կամ գուրուի, ոնց որ ընդունված է, մոտ է պարապել, բայց պրակտիկորեն էֆեկտը լրիվ ուրիշ է։ Խաթխա յոգան սկսելու համար առաջի պայմանը, եթե ուզում եք լուրջ զբաղվել եւ շտկել ձեր առողջությունը նախև առաջ եւ ձեր մարմնի ճկունությունը եւ մի շարք հատկություններ բացել, ասենք այնպիսի հատկություն, որը կարող է զարմանալի թվալ, բայց կարող են ձեզ նետաձիգ անեն կամ ասենք փամփուշտ կրակեն եւ նա չի մտնի ձեր մարմինը, այս բոլորը հասնելու համար առաջի կետը, որ արվում է յոգայի մեջ, կա խաթխա յոգայի մեջ կա մի հատ փոքրիկ աստիճան, կոչում է յամա, նեյամա, այսինքն պետք է մաքրվես հոգեպես եւ ֆիզիկապես, որից հետո նոր պետք է սկսես։ Քանի որ այդ կետը շատ դեպքերում չի պահպանվում, նմանատիպ ասենք յոգիների շատ-շատեր եկել են ինձ մոտ բժշկվելու, որովհետեւ խախտելով այս օրենքը դու խախտում ես քո ներքին օրգանիզմի բալանսային, հանդարտային եւ հոգեբանական պրոցեսը միացնելու ընդհանուր այս վարժությունների ռիթմի մեջ, որը մտնես ռեզոնանս։ Խաթխա յոգան ինքս իրենքին շատ հետաքրքիր մի ուսմունք է, ես ասացի հին Եգիպտոսում է սկսվել, բայց երբ մեր հաղորդումներից մեկի ժամանակ ես նշեցի, որ նաև կա կովկասյան յոգան, որը խառնորդ է մի շարք տեխնիկաների, այդ մեծամասնությունը արմատի վերցված է եգիպտական յոգայից, կովկասյան յոգան ունի ավելի քան 5000 տարվա պատմություն։ Մեծագույն ուսուցիչները, որը ստեղծել են այդ դպրոցը, իրենք ստեղծեցին մի շարք վարժություններ, որի շնորհիվ մարդը կարող հասնել շատ հետաքրքիր կատարելագործական էֆեկտների եւ բացի նրանից, որ կարող են իրեն ներդաշնակել եւ զարգացնել, նա կարողանում է միջև անգամ ներազդել շրջապատի վրա։ Այսինքն նրանց համար ոչ մի բան պրոբլեմ չի ներկայացնում եղանակը, ասենք, շտկելու, փոխելու, նրանք կարող են այնպես անել, որ այն տեղերում, որտեղ շատ մեծ չոր է, պարտադիր չէ, որ անձրև կա, բայց ստեղծի խոնավության ինչ-որ շերտեր, որը կարող է տվյալ, ասենք, տարածքը օգնի, որ ասենք, չչորանա բերքը եւ նմանատիպ բաները։ Եթե վերադառնում ենք կլասիկ յոգային, հնդկական յոգային, պետք է վերցնենք նաեւ իբրև արմատ, այն որ այս բոլոր ուսմունքները բերվել են Եգիպտոսից, բայց հիմնադրվել են ուրիշ տեղ եւ բերողները եղել են ուրիշ մարդիկ, այսինքն եգիպտական յոգան նույնպես հիմնադրել են մի ցեղ, որը տվել էր Եգիպտոսին, որից հետո ինչ որ ժամանակ անց գնացել էին Հնդկաստանից, սովորել էին, դա եկել էին, կրկնել էին իրենց մոտ, բայց անցավ մի կարճ ժամանակահատված եւ այդ ցեղը բեկավ Հնդկաստան եւ վերեց հանարհայտ վեդաները, այսինքն այն գաղտնի ուսմունքները, որը միջև որս համարվում են աստվածային, սրբային եւ այլն Հնդկաստանում։ Վեդաները բերել են ի զարմանք բոլորիս արական ցեղերը։ Եթե խոսում ենք արական ցեղերի մասին, կա պատմական մի հիշատակություն։ Արական ցեղերը պրակտիկորեն ունեին ոսկե դարի բոլոր գիտելիքները։ Սա գնում ենք շատ հեռացանք, շատ երկար պատմությունների մեջ,
մի քանի տասնյակ հազարամյակ հետ ենք մտտվում։ Բայց հետաքրքիր այս բոլորից ինչն է, որ արական ցեղը դա մի յուրահատուկ ցեղ էր, որը մի կեսը ինչ-ինչ առիթով Հնդկաստանից գալուց հետո անցնելով մի քանի մոտավորապես 100 տարի ցեղը վիճաբանության մեջ ընկավ եւ կիսվեց երկու կեսի՝ կարմեց եւ փոքրը։ Մեծը չեմ հիշատակի, բայց փոքրը դա մենք ենք հայերով։ Եվ ժամանակին դեռ հլը, երբ որ մենք նախաքրիստոնեական ժամանակաշրջանում էինք, մենք ունեինք պրակտիկորեն բոլոր գիտելիքների հիմքը, աղբյուրը։ Դրա մեջ եմ մտնում հանրահայտ սխալ թարգմանված ուրարտուն, որը իրականում դա ոչ թե ուրարտուն էր, այլ արատտապետությունն էր։ Հին արևելքում, մոտակա եւ հեռավոր արևելքում, եթե ինչ որ մեկը ինչ որ գիտելիքի կարիք ուներ, գալիս էին դիմում էին հայոց արքաներին, խնդրում, որ Արատայից մի ներկայացուցիչ, որ վարպետ էր համարում, անկախ նրանից դա կլներ տնտեսական, ինժեներական կամ հոգևոր, էական չէ, այդ բոլորից ինչ որ մեկին խնդրում էր, որը գար իրենց ուսաներ եւ օգներ իրագործելու իրենց այդ նպատակը։ Հետաքրքիր բաներից մի փոքրիկ շեղում եմ, բայց ասեմ նաև, ինձ խնդրել են պատմեն կաբալայի մասին։ Փակ ուսմունք, գաղտնի ուսմունք, որը հրեաները չեն ուզում սրա մասին բարձրաձայն ասեն, բայց գիտելիքը նրանք վերցրել են խալդիներից։ Ավելին, խալդիները ունեն մոտավորապես 36 ստար, հրեաները ունեն 22 տառ ընդամենը, եւ խալդիները տվեցին միայն այդ 22 տառերի բանալիները, թե այդ տառերը ինչ կարող են անեն եւ ինչպես կարող են շրջադարձ կատարեն ցանկացած ուղություններով։ Կաբալայի ուսմունքը համարվում է գաղտնի ուսմունքներից մեկը, եւ հետաքրքիր նաեւ, որպեսզի դու այդ ուսմունքը ճանաչես, դու պետք է լրիվ ճանոթանաս եբրայերեն այբուբենին։ Այս ուսմունքը պահում է գաղտնի, եւ ասենք մեծամասնությունը նրա տերերն են, եւ այն մարդիկ, ովքեր հայտնի են իրեն գաղտնիքները բացելու, դա հրեա ռավիններն են։ Վերադառնանք յոգային։ Յոգայի մեջ կան նաեւ ասենք տարբեր աստիճաններ, օրինակ կա լայա յոգան, որը ես համարում եմ ամենափափուկ, ամենագեղեցիկ, ամենահետաքրքիր աստիճաններից մեկը, որը բերում է արդեն ոչ ֆիզիկական վարժություններով, այլ մտավոր աշխատանքներով կարող ես բերել ներքնային աստվածային հանդարտության, հանգստության, որում դու կարող ես գոյատևել։ Շատ հզոր դպրոց է, շատ հզոր դպրոց է ջնանի յոգան, որը ես նույնպես ասենք է, որ կարդացին շատ դուր եկավ, հետաքրքիր է այնքանով, որ եթե դու տիրապետում ես այդ դպրոցի բարձրագույն աստիճաններ, դու կարող ես մի շարք, մեր լեզվով ասած, հրաշքատիպ բաներ գործես, եւ միանգամից ուղղում եմ ուշադրությունս ֆանատիկ քրիստոնյաներին, որ սա մոգություն չէ եւ քրմություն չէ, սա առանձին դպրոց է, մի փորձեք ձեր իմացածները այսքանը փորձել մատուցել, որ ամեն ինչ աշխարհը այսքան է, աշխարհը այս 180-360 աստիճանով է, դուք մենակ տեսել եք սա։ Այս բոլորի մեջ նաև հետաքրքիր է նաև, որ ես հանդիպել եմ մի շարք նմանատիպ մարդկանց, ես ունեցել եմ առիթ լինել Հնդկաստանում եւ մի շարք մեծ ուսուցիչների հանդիպել եմ, տեսել եմ, խոսել եմ հետներ եւ այն փիլիսոփայությունը եւ այն աշխարհայացքը, որ իրենք ունեն, ես անկեղծ ասեմ, սա մի յուրահատուկ բան է։ Կան նաև համապատասխան յոգայի ուղղություններ, որոնք աշխատում են հետևյալով, որոնք անում են կամ մեդիտացիոն աշխատանքներ, կամ մանտրաներ կարդալու ձևեր։ Ինչ են սրանք։ Մեդիտացիոն աշխատանքը դա ինքնա ամփոփման, ինքնա կենտրոնացման իր ուղեղով մի ինչ-որ թեմայի շուրջ կենտրոնացումն է, որը կարող է տևել պրակտիկորեն անվերջ։ Երևի բոլոր լսել եք հայտնի այն լամայի մասին, որին 80 տարի հետո քանդել են եւ հիմա մինչեւ որս նա չի քայքայվել, պահպանված է, ավելի նրա բոլոր մկանային համակարգիչները կենթանի են, նորմալ են, եւ գիտնականները ասել են, որ այս մարմինը չնայած չի շնչում անչամ, բայց նա կենթանի է։ Հետաքրքիր ինչի մասին է, որ այս մարդը ասել է, որ ինքը մտնում է մեդիտացիայի մեջ եւ այդ վիճակում կգոյատևի երկար ժամանակ։
մտնելով այդ վիճակի մեջ, նա պրակտիկորեն գտնվում է մինչև օրս այդ process-ի մեջ։ Նմանատիպ անձեր, որոնք ասենք գտնվում են այդպիսի մեդիտացիոն վիճակում, շատեր կան։ Ես Տիբետում, երբ որ սովորում եմ եւ կարծեմ թե հոլովել եմ, չեմ հիշում, ինձ տարան մի քարանձավի մոտ, որի մասին հետո իմ լավ սիրած բարիկամներիցս մեկը, Մուլդաշևը, նկարագրել էր, բայց ես կպատմեմ այն ինչը չի գրվում, ես շատ հանկարծակի եղա վկա այդ բանին, հանդիպեցինք, ուրեմն ես այնտեղ եկա գտնվում մեր հայ շատ հայտնի անձնավորություններից մեկի հետ, որը կատարում է շատ լուրջ աշխատանք Հնդկաստանում, նա ինձ առաջարկեց, որ թույլատրություն կհանի, որ գնանք Տիբետ, որտեղ Տիբետի ամեն տեղ չի, որ թույլատրվում է մտնել հատուկ ոստիկանության թույլատրություն ունենաս։ Եվ մենք նախատեսել էինք գնալ կոնկրետ մի տարածք, որը ինձ հետաքրքրում էր, եւ ճանապարհին հանդիպեցինք մոտ որպես 5-6 հոգանոց չինական խումբեր, որոնք ծանոթ էին իմ այս ընկերոջս։ Հիմա չինացիք շատ խորը ձևով ուսումնասիրում են ամեն ինչ, ինչ կապված է Տիբետի հետ, կուզեն նրանք, թե չեն ուզենա, կավիրեն, թե չէ, իական չի։ Ուրեմն մենք իրանք գնացել էին այդ քարանձավի մոտ, իսկ մենք ուղղվում էինք դեպի այդ քարանձավը, որ տեսնեինք։ Եվ սրանք հանեցին, խոսեցին, որ այնտեղից են գալի եւ փորձել են նկարահանումներ անեն։ Հետաքրքիր է ինչը։ Այս բոլոր դարերի ընթացքում քարանձավի դեմ նստած է մի հատ անձնավորություն, կող դիմաց է նստած է մի անձնավորություն, որ բոլորին զգուշացնում է, որ ներս չգնան, քանզի եթե մտար ներս, դու կմահանաս։ Եվ քարանձավի շեմին, մի քիչ խորը մոտ, մի 3-4 ասենք մետր խորության վրա, բավականին կայն կմախներ թափված։ Ես լսել էի այս քարանձավի մասին, ես ուղղակի հետաքրությունս, ասենք սենց ինչ ուտում էր, որոշեցի գնամ նայեմ։ Երբ որ այս տղաները նստեցին եւ ցուցադրեցին, ուրեմն գնացել էին մի հատ շատ հետաքրքիր սարկո, փոքրիկ մի այսքան ռոբոտային սարկ է, տանկի նման, որի վրա կամերա էր տեղադրված, ինքը կաբելային միացում ուներ, քանի որ մտածում եմ, որ կարող է ռադիոալիքները ինչ-որ ձևով այդ տարածքում ինչ-որ լավ չաշխատի, խափանվի եւ չստացվի։ Բայց այնինչ ինձ ցույց տվեցին, ավելի հետաքրքիր էր եւ ավելի զարմանալի, որովհետեւ իրեն դնում են եւ միևնույն ժամանակ այդ ռոբոտի վրա կան չափած սարքեր։ Եվ ուրեմն ինչ էր կատարվում։ Երբ մտան մոտավորապես 1 մետր, 1.5 պրակտիկորեն հասանելի լեզվով փորձում ասել, պատկերացեք, որ էներգետիկ դաշտը 50%-ով վերացավ։ Մյուս մոտավորապես 1 մետր, որ գնացինք, մոտավորապես մնացել էր 20%։ Եվս մոտավորապես 1.5 հետո ռոբոտը կանգնեց եւ փչացավ, բայց փչանալուց առաջ մի պատկեր էր նկարել, որը բերեցին եւ իրենք ասցին, մենք գոհենք, որ ես մի պատկերը կամ ես այսքանը բավական է։ Քարանձավի մեջ երևում են մարդկային կերպարանքներ, իրանք հաշվել են, ես թե ոչ այդքան ժամանակ ունեին գոժման, իրանք հաշվել են, որ 80 կերպարներ են նստած, ամեն մեկը զույգ-զույգ, եւ ելնելով ասենք իրենց մարմնի կառուցվածքի, դա տղամարդ եւ կին են իրար կողք զույգ-զույգ։ Մեծ Տիբետում բացատրեցին, որ այդ էակները, որոնք նստած են, դրանք մարդիկ են։ Մարդիկին եւ ամեն զույգը տղամարդկին, ամեն մեկը հին ցիվիլիզացիաների, հին, ասենք, ամենաբարձր մակարդակի հասած ցիվիլիզացիաների մարդկային այն ներկայացուցիչները, որի մեջ ներգրավված է եւ կենտրոնացած է բոլոր նրանց ազգի կամ ցեղի գիտելիքները։ Հայտնեցին, որ ժամանակը կգա, երբ որ նրանք կարտանան եւ նորից կվերացնեն այդ իրենց ազգությունը։ Ես բարձրի անկանց հարցրեցի, ասի ինչ ձևով, ես գիտեմ, որ կա գենետիկ կոդեր, որ այդ բոլորը խառնվելով ուղղակի կստեղծվի մի հատ, ասենք, սենց դեբիլների մի հատ բանակ։ Ասացին ոչ, այս մարդիկ այն մարդիկ են, որոնք այնպես են կոդավորված, որ նրանք կարող են բազմանալ իրենց հետ եւ իրենց սերունդները բազմանալ, ստեղծել նորից ազգություն, որի ԴՆԿ-ն այնպես է ստեղծած, որ նա չկարողանա աղավաղումներ մցնի։ Ավելին, այն սերունդները, որ ծնվում են իրենց գիտելիքները, որ իրենք ունեն, նույնպես հաղորդվում է իրենց սերունդներին։ Դրանից հետո ես իհարկե գնացի ինձ հետ ուսանելու եւ այդ ճանապարից էլի, որովհետեւ խոսում ենք յոգայի մասին, որովհետեւ ես համարում եմ սա յոգայի մի քիչ տարատեսակներից մեկն է, Տիբետի լամայիզմը, մենք գնացինք մի հատ շատ հետաքրքիր վանական համալիր,
որտեղ զբաղվում էին լևիտացիայով, այսինքն սովորեցնում են մարդկանց օդի մեջ կախվել, մի բառով ասած թռչել։ Եվ երբ որ եկանք, մեզ սկզբից այնքան է հաճել չընդունեցին, հետո չեմ անում, ինչ եղավ, այտենց տեղերում միշտ բախտս բերում է, ինչ որ բան ստացվում է։ Եկանք ուրեմն իրենց ղեկավարի հետ, ես չեմ տեսել ինչ են պարապում, մեզ ոչ մի բան ցույց չտվեցին, քանի որ դպրոցը գաղտնի է, բայց ինքը տարավ, ամեն ինչը ցույց տվեց եւ ամենահետաքրքիրը աներ, որ նայեր, որ իջանք մի հատ նկուղ, նկուղը մոտավորապես կլիներ մի 24-25 քառակուսի մետրանոց, առաստաղը մոտ ուներ 6 մետր բարձրություն, քարից ամբողջ մշակած պատրաստած, իսկ երբ որ մտա, ուշադրություն դարձեցի, որ պատի տարբեր կողմերը, վերևը, ներքևը ինչ-որ սենց հա փոսիկներ են, հարթ չի։ Եվ հարցրեցի, սա ինչ է, ինչ է նշանակում, դե ասում աստեղ դարերով աշակերտները պարապում են լևիտացիա սկսելու պարապմունքները։ Ասեց, այդ բոլոր ինչ տենում ես, վերևով խփվել են, ներքևով ընգելին, պատերին են խփել, ուղղակի այդ բոլոր թեկությունները պատի խոսում է, քանի որ այդ համալիրը ուներ ավելի քան 800 տարվա պատմություն, դե 800 տարի եթե սաղուրը ինչ-որ տեսին բան եղել, ասելին այդ նշանները մնացել էին։ Եվ ես հետաքրությունից իրեն հարցրեցի, ասի, դուք այս ստեղի տնորենն եք, ճակերտներով ասած, դուք ստերեոտիպ պիտի իմանաք այս բոլորը, ասեց, այո, ես որ չիմանամ, ոնց կարող եմ սովորեցնել։ Եւ հետաքրությունից հարցրեցի, ասա, այս բանից բոլորը սովորել եք, հաճախ եք կիրառում կյանքում, եւ նա ասեց, ընդամենը 2 անգամ, մեկը քննություն տալուց եւ մեկն էլ մի անգամ անհրաժեշտություն կար, որը կիրառել եմ, ասի, այդ դեպքում իմաստը, ասեցի, իմաստը մենակ մի բան է, որ կարողանաս քո մեջ նորից բացես մի աստվածային հատկություն, որը դրված է, բայց փակ է։ Ես նմանատիպ էլի տարբեր, ասենք, համալիրներում եղա, տեսա շատ հետաքրքիր բաներ կապած այդ դպրոցների հետ, որը համարում եմ էլի յոգայի ճյուղավորումներից սպეციფიկ զարգացած առանձնացած մի ճյուղ է, բայց վերադառնանք Հնդկաստան։ Ես գնացի, ուզում էի հանդիպել մի հայտնի անձնավորության, որի համարվում էր ուսուցիչ, նրա ամբողջ իրան հարցնում էր համարյա աստված, ինքն էլ էր իրեն ասում, որ ես աստված եմ, դա ինձ մի անգամից ծիծաղալի թված, հետո նա փորձեց ասել, որ բոլոր հավատները պետք է մի ճաշի աման սարքենք, ես եմ բոլորի ղեկավարը, ես եմ եկես, ես էր այնքան շատ էր, որ արդեն հասկացա, որ սա ինչ-որ բան է, ինչի գնացի, հանդիպեցի, մարդիկ գալիս են, խոնարհում էին ամեն ինչ, բայց ես այդպես դեպքերում մի բնավորություն ունեմ, ես մի հատ փակում եմ ամբողջ դեմքը եւ մենակ աչքերին եմ նայում, որտեվ աչքերը կեղծել չի լինի, դուրս չեկավ այդ մարդու չար կեղտոտ ինքնագոհ աչքերը, եւ հետաքրքիրն է, որ մի օր ուզում էի գալ ի տեսնել ինչ ա կատարվում, ինքը ինձ արդեն չէր հետաքրքրում, ու հանդիպեցի մի հատ հնդկուհու, և թարգմանիչս ուրեմն հարցրեց, թե ասենք, ու ասեց, ուր եք գնում, ասեցի, ես ինչ տեղը, բան, ես ինչ ուսուցիչի մոտ, ասեց, դուք սխալ եք գնում, նա ուսուցիչի ուզում եք, ուսուցիչի մոտ, այնտեղ գնացեք, ես ինչ տեղում մի հատ մարդ կա։ Եկանք, ու հետաքրքիրը նաև, որ ես անձնավորությունը եկանք, հանգիստ իր համար նստած էր, աչքերը փակ էր, մեդիտացիայի մեջ էր նստած, ինչ ուզում էի բացատրել, ինչ բանա մեդիտացիան, աչքերը փակ, ոչ մի բան չկա, եւ մենք մեզ մոտեցանք ուղղակի փակ աչքերով, ասես խնդրում եմ այնտեղ նստեք, այսինքն մի ձեռքի մատը աշխատում էր, լեզուն աշխատում էր, մնացածը ոնց որ մահացած, նստեցինք, ասի խանգարում ենք, ասեք չեք կարող, որովհետեւ մեկը մյուսին զուգահեռ աշխատում են, լսում եմ ձեզ, ասեցի դե խորհուրդ տվեցին ձեր մոտ գալ, ուզում ենք ցանոթանանք, ասեց հա, բայց դու էլ ես չէ հետաքրքիր բաներով զբաղվում, կպատմես ինչ ես անում, ասի հա կարող եմ պատմել, ասա չի հիմա չէ, երբ որ կվերջացնեմ այն ժամանակ, որտեղ դու բաներ կա, որ ինձ ցույց տաս, ես հենց ապուշ կտրած նայում մեջ էի, հասկանում չա կատարվում, մոտ 40 րոպե դա տևեց, որից հետո ինքը վեկացավ, հանգիստ նստեց, ու բավականին երկար հետաքրքիր զրույց ունեցանք։ Մյուս թեման, որ կա մեդիտացիաներից բացի, որոնք ասենք երեք կիրառում են, դա մտքի աշխատանքի ամենահզոր կառավարման ձևն է, որը մեջ անգամ կարող են ստեղծել մատերիալիստական ինչ-որ նյութեր,
Սա ինձ նույնպես շատ հետաքրքրեց, որովհետև ինքը իր բնույթով այդ process-ը մի տեսակ ինձ համար մնացում, ես անհավատ մարդ եմ, եթե չեմ տեսնում, ձեռք չեմ տալի, չեմ հավատում։ Ուրեմն այդ անձնավորության մոտ նստածին, խոսում ենք տարբեր բաներից, եւ ինքը շատ այսպես հանկարծակի ինչ որ օդի մեջ մեխանիզմ շարժում արեց, եւ իմ ափի մեջ դրեց, ես հիմա ունեմ այդ բանը մոտս, փոքրիկ ես կան մի հատ նշան, որի վրա ես եմ պատկերած պրոֆիլով արծաթից։ Լրիվ ապուշ կտրած սկսեցի նայել չհասկանալով ինչա, բայց մի քիչ շատ համոզիչ էր դա։ Ասի, սա ոնց է արվում, ասեց, եթե կարողանում ես կապել համապատասխան մի շերտ, որտեղ ամեն ինչը դրված է, դու կարող ես այդ շերտից, ինչը դրված է, ստեղծես պրոտոտիպ մատերիալիստական մակարդակով։ Սա շատ բարդ էր ինձ համար այն ժամանակ։ Եվ ես միշտ մտածում եի հասկանում, թե ինչ ա կատարում, չի կարողանում բռնացնել, թե ինչ ա կատարում։ Բայց այս մարդը մի քանի էլ հետաքրքիր տենց բաներ արեց եւ ասեց, հասկացի մի հասարակ բան։ Մարդ էակի մեջ այն ուժն է դրված, որ եթե ինքը ցանկացավ, կստեղծի։ Սա հարցն է անունը, որ միջև ստեղծելը մարդի անցնի այնպիսի բարոյական միջանապար, որ ոչ մի դեպքում ոչ մեկին վնաս չտա։ Եվ ոչ մի դեպքում չփորձի ինչ-որ ձևով գլուխ կովալ կամ ինչ-որ բան, ինչը գիտես, դա մենակ նպատակը որպես եւս մի աստվածային քայլ ճանաչես եւ կարողանաս տիրապետես։ Առանց տիրապետելու երբեք քեզ դա չի տրվի։ Փորձում եմ պատասխանել ձեզ մի քանի հարցերի, որ ինձ ուղղել եք, հարցը այսպեսին է։ Կարող եք խոսել լուսնի օրացույցի եւ օգտագործման ձևի մասին։ Նախապես շնորհակալություն։ Օգտագործման մասին սա մի առելի մեծ թեմա է, բայց կնշեմ ձեզ, որ օրերն են լուսնյակի բարերար։ Չար օրերի մասին թե կուզեք ենել կարող եմ առանձին ասեմ, եւ կան նեյտրալ օրեր։ Բարերար օրերն են 3-ը, 5-ը, 13-ը, 16-ը, 21-ը, 25-ը։ Եթե ինչ-որ գործ եք նախատեսում անել կամ ուզում եք ինչ-որ լավ ամեն ինչը գնա, լուսնյակի այս օրերին աշխատեք։ Հաշվի առեք, որ լուսնյակի օրերը չեն համապատասխանում ամսվա օրերին։ Լուսնյակը աշխատում է իր ուրիշ օրացույցով։ Ինձ խնդրել են նաև պատմել սոդայի և պերօքսիդի կամ ուրիշ ձևով ասած ժողովրդի մեջ հայտնի պերիքիս վադարոդը ռուսերեն ասած, նրանց օգտագործման և օգտագործման ձևերի մասին։ Առաջինը այս հարցերով սկսեց հետաքրքրվել, ես պատմել եմ, որ ծանոթացել է Նեոմի Վակինի հետ, երբ որ աշխատում է տեզարական քաղաքում, եւ առաջինը որ լուրջ ուսումնասիրություններ կատարեց եւ հետազոտեց ինքն էր իրեն խմբի հետ։ Յուրահատուկ բաներից, որը չի գրված եւ չի ասվում, օրինակ, եթե դուք ունեք պարադոնտոս, ատամները թույլ են, ատամներում կան որթ եւ նմանատիպ բաներ, ամենաընդիր բաներից մեկը վերցնում եք սովորական երեքիսը, մոտավորապես մի 25-30 կաթիլ։ Կաթացրեք ձեր բերանը եւ ուժգին սկսեք ուղղակի ողողման նշաններ անել։ Ամբողջ բերանը կծածկվի փրփուրով, սպիտակ փրփուրով, որից հետո դա պետք է անել ընդամենը մի 15-ից 25 վայրկյան, որից հետո թքեք դա, ողողումներ արեք ջրով եւ թողեք։ Եթե ամենաբարդ վիճակում է լինել, 20-25 օր հետո կտեսնեք, որ ձեր մոտ արնա հոսություն, կարշահոտություն եւ նմանատիպ բոլոր երևույթներ բերանի խորոչում կկորեն։ Այստեղ նաեւ զուգահեռ կարամասը, որ նույն ձևի նաեւ աշխատում է, դեղատներում ծախում են կալենդուլայի սպիրտային բաղադրությունը։ Նույն բանը կարելի անել, նույն էֆեկտն է տալիս, եթե վերցնենք մի բաժակի մեջ մոտավորապես 1/5-ը լցնեք այդ հեղուկը, վրայից ավելացնեք ջուր եւ ողողումներ անեք ամեն օր։ Նա ով կանի ամեն օր այս ողողումներ, նա չի իմանա ինչ բան է ատամը փչանալ, փթել կամ ինչ որ նմանատիպ բան։ Միջև կյանքի վերջը չեք իմանա, թե ինչ բան է ատամացավ եւ նմանատիպ բան։ Եթե խոսենք պերեկիսի մասին, շարունակում ենք այս թեմաները։ Հիշեք մի բան, որ եթե ինչ որտեղ ցավում է, փորձեք հլը պերեկիսի հեղուկը քսեք, այդ մասում կտեսնեք, որ ցավերը կդադարեն։ Ինքը հոյակապ օգնում է ցանկացած թարախային եւ նմանատիպ, ասենք, մաշկի վրա եղած
փուչիկներ, ուռուցքներ, դուրս տված ինչ-որ բաներ, եթե կսում եք կտեսնեք, որ նա մի անգամից կփրփրա և բոլոր այդ ինչ կար այդտեղ կեղտ թարախ բան բոլորը կհանի կմաքրի կանցնի։ Նա իր էությամբ յոդից ավելի էֆեկտիվ է աշխատում, բայց ձեզ մի բան էլ ասեմ, որ մեր յոդը ունի յուրահատուկ հատկություններ, երևի հաղորդումներից մեկին ես առանձին կասեմ, որտեղ յոդը կարողանում է բուժել շատ-շատ մեծ քանակով հիվանդություններ։ Ինչպես օգտագործել բան, դա առիթ կլինի հաղորդումներից մեկում կնշեմ։ Վերադառնալով Պերեկիսին, կարելի մի բան էլ ասել, որ նա ունի մի հետաքրքիր հատկություն ևս, զարմանալի բան եմ ասելու ձեզ, բայց եթե տեսնում եք մարդը, եթե ասեմ ուսանողները աշխատում են մտովին աշխատանքով և ասենք ուղեղը լրվել է, այլևս չի աշխատում, փորձեք մի փոքրիկ անել և շփել այս մասերը և այս մասերը և թողեք թողմնա մաշկի վրա, կտեսնեք, որ մի 5-6 րոպե հետո ձեր վրա այնպես առույգություն կգա և այնպիսի աշխատասիրություն և ուղեղը կսկսի այնպես աշխատել, որ գոհ կլինեք։ Սոդայի մասին, գիտեք, որ Հնդկաստանում ասում են, որ սոդան դա Սուրբ Կրակի ածուխն է։ Սոդայի հատկությունները և հնարավորությունները պրակտիկորեն անսպար են։ Ուրիշ հարց, որ ես ինքս ասենք փորձարկումներ եմ արել, ես բերել էի սոդա Միացյալ Նահանգներից և վերցրել էի այնինչ վաճառում է մեր խանութներում, պետք է ասեմ, որ տարբերությունը սարեր էին։ Ես մինչ օրս պատվերում եմ և ասենք իմ կարիքների համար մշտական դանդաղից է բերել տալիս։ Սոդան ունի շատ ունիկալ հատկություններ։ Նախ և առաջ, համար առաջի բանը, որ հասկանանք, սոդան, երբ որ ջրի հետ խառնվում է, pH-ը բարձրանում է մինչև 8-ից 10։ Այս այն քանակն է, որ 8-ից 10-ի դեպքում պրակտիկորեն օրգանիզմի բոլոր միկրոբները, բացիլները, մինչև անգամ ճիճուներ և համար առաջի հերթին այնպիսի սունկ, ինչպիսին կանդիդոզն է, որը նաև եսրամասին շեշտել է, առիթ է տալիս չարորակ ուռուցքներ ծնվելու և ոչ մենակ, դա նա նաև ծնում է կանանց մոտ բորբոքային պրոցես կանացի օրգանների վրա, երևի կանայք նկատել են, որ սկսում է սպիտակ փառակալում և նմանատիպ բաներ, սպեցիֆիկ հոտով սա կանդիդոզի հետևանքն է։ Եվ նմանատիպ ասենք սոդայի լվացումները անել օգնում է այս բոլորից ազատվելուն։ Սոդան ունի ևս մի քանի հետաքրքիր հատկություններ, եթե վերցնեք ասենք խոսքի օրինակ 7-8 կթալ սոդա և խառնեք ասենք ջրի հետ և լոգանք ընդունենք իրեն շաղաղելով լցնելով ջրի մեջ, նստելով մոտավորապես 10-15 րոպե, ջրի տաքությունը պետք է լինի մոտավորապես 39-ից 30 մինչև 40 աստիճան տաքություն, ապա նա կնպաստի, որ մեր մարմնի վրայի ինչքան մենք ունենք, եթե գիտեք, մեր մաշկի վրա ապրում են մի շարք պարազիտներ, այս բոլորը կվերացվի, կմաքրվի, և հետո մի բան կա, որ հետո մաշկը փորձեք ասենք սենց շոյել կամ բան, կզարմանաք, թե ինչ հետաքրքիր ձեր մաշկը փոխվեց և ինչքան դառավ ավելի ձգված, էլաստիկ և ավելի ճկուն։ Աղը ուղղակի ընկանով է հետաքրքիր, որ աղը իրենից ներկայացնում է էլեկտրոլիտ ջրի մեջ բացված, և մարդը որպես նույն ձև է ասենք էներգետիկ մի հատ մասնիկ, երբ որ պարկում է ջրի մեջ, որտեղ ինչ խցանումներ կամ որտեղ կան դիսբալանսային վիճակներ, այս բոլորը շտկվում է, հանգստանում է, դրա համար աղը ջրից հետո որ դուրս է գալը, մի շատ ցենց հաճելի, հանգիստ հաճույք է զգում, ինչ են մարդիկ վազում ծովափ լողանալու, այդ աղի, այդ էլեկտրոլիտային էֆեկտն է։ Այսքանը կցանկանայի ձեզ բասյուր պատմել, հաճելի ձեզ օր, ամենայն բարի ձեզ և մի քիչ շատ իրար ժպտանք, մի քիչ իրար ժպիտներ բաժանենք, որովհետև դա այն բանն է, որ մեզ շատ պակասում է։ Աստված ձեզ, մնաք բարով։